Ոճաբան Մադոնա Հարությունյանը բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Նա հաճախ է հարցուպատասխան կազմակերպում, որի ժամանակ պատասխանում է իր հետևորդներին ուզող հարցերին։ Մադոնան հարցերին մշտապես պատասխանում է անգլերեն։ Այս փաստն անհանգստացրել է իր հետևորդներին, շատերն են նշել, որ հայերենը թողած Մադոնան նախընտրում է անգլերենով խոսել և շփվել իր հետևորդների հետ։ Սակայն, ինչպես Մադոնան է նշում, ինքը սրանում վատ բան չի տեսնում։ Եվ ահա այս թեմայի վերաբերյալ օգտատերից մեկը նրան կատակով գրել է. «Դավա ջան, ինչինի պատասխան Մադոնան գրել է. Ես Նիկոլն եմ»։ Ապա վերջում հավելել. «Չքաղաքականացնել»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։